հարցողներ, եթերում ձեր Պաստաբանը հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Այսօր մենք խոսելու ենք հանրային պաշտպանի մարզային գրասենյակների մասին։ Եվ մեր հյուրն է Կոտայքի մարզի հանրային պաշտպան Լիլիթ Թարչիմանյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լիլիթ, սովորաբար հանրային պաշտպանությունը դա օրենքով նախատեսված անվճար իրավաբանական օգնությունը, որը իրականացվում է խորհրդատվության, ներկայացուցչության, պաշտպանության միջոցով։ Դուք ներկայացնում եք Կոտայքի մարզի հանրային պաշտպանն եք և մասնագիտացած եք քաղ գործերով։ Խնդրում եմ ներկայացրեք, սկսենք նրանից նախ, եթե համադրենք քաղաքային, մարզային կամ գյուղական հիմնախնդիրները այս իմաստով, այս համատեքստում, ապա կարող ենք ասել, որ դրանք նույնական են, թե որոշակի առանձնահատկություններ կան կախված խնդիրների բնույթից։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար, ասեմ, որ որոշակի առանձնահատկություններ կան պայմանավորված տարածաշրջաններով, գյուղական և քաղաքային համայնքներում։ Քաղաքային համայնքին կարծում եմ ավելի բնորոշ է ամուսնաընտանեկան խնդիրները, վեճերը այդ ոլորտներում, ամուսնալուծություններ, ալիմենտի բռնագանձում, երեխաների տեսակության հետ կապված խնդիրներով եւ այլն։ Գյուղական համայնքներում ավելի առանձնացվում են հողային վեճերը, կապված կադաստրային քարտեզների հետ կապված խնդիրներով, անճշտություններ եւ այլն։ Ընդհանուր առմամբ կարող եմ ընդգծել այս առանձնահատկությունները։ Իսկ ժառանգական գործերը։ Նույն ժառանգական բնույթի գործերը կարծում եմ բոլոր համայնքներին, բոլոր տեսակի համայնքներին բնորոշ են, այո։ Շատ լավ, դուք մի քանիս առանձնացրեցիք, ես կցանկանայի, որպեսզի դուք ներկայացնեք այն քաղ գործերի շրջանակը, որոնց հետ կապված ձեզ դիմում են։ Հիմնականում որ դիմում են։ Հիմնական հարցերը։ Ինչպես նշեցի, շատ բնորոշ են ամուսնաընտանեկան խնդիրները, հա։ Ինչպես նաև առանձնանում են փաստաթղթերի անճշտությունների հետ կապված, այսինքն իրավաբանական նշանակության փաստերի հաստատման հետ կապված խնդիրները, ժառանգությունը մշտապես է շատ տարածված, հա, կապված ժամկետների բաց թողում, այնտեղ հիմքերի առկայություն եւ այլն պետք է ստուգվի եւ այլն։ Անձանց անգործունակ ճանաչելու հետ կապված խնդիրները ցավոք շատ տարածված են, հա, դիմումատունները մարզերում շատ են։ Ինչպես նաև նշեմ, որ անգործունակ ճանաչվող անձին պարտադիր օրենքի պահանջ է, հա, որ հանրային պաշտպան է նշանակվում, տատանի որոշմամբ, ինչպես նաև հանրային պաշտպանի գրասենյակի ղեկավարի որոշմամբ պարտադիր հանրային պաշտպանը ներգրավում է անգործունակության այդ ամբողջ գործընթացին։ Շատ բարի, դուք ընդհանուր ներկայացրեցիք, հա, որ գործերով են ձեզ դիմում։ Եկեք նաև անդրադառնանք հետևյալին։ Մենք նշեցինք, որ խորհրդատվության միջոցով է իրականացվում, փակագծերը բացենք, հայցադիմում կազմել, բողոքներ ներկայացնել, դա նաև իրավական տեղեկատվության տրամադրում կարող է լինել։ Մի փոքր ավելի այսպես բնույթը ներկայացնենք, որպեսզի մեր քաղաքացիները հասկանան, հետո շարունակենք։ Նախ նշեմ, որ տրամադրվող անվճար իրավաբանական օգնության ցանկը սահմանվում է փաստաբանության մասին օրենքի 41-րդ հոդվածով, ինչպես դուք նշեցիք, բանավոր գրավոր խորհրդատվություններ, փաստաթղթերի կազմում գրավոր խորհրդատվությունը, հա, այդ թվում դիմում, դատարան ներկայացվող դիմումներ, հայցադիմումներ, այդուհանդերձ նաև դատական ներկայացուցչություն բոլոր ատյաններում, ինչպես ընդհանուր իրավասյան դատաններում, այնպես էլ վերաքննիչ եւ վճռաբեկ դատանում։ Իսկ ցես հատկապես որ փուլերում են դիմում, կարող ենք այսպես առանձնացնել, նախ հենց գործի քննության սկզբից, դատաքննության փուլում կա այսպիսի մոտեցում, որ կարող ենք առանձնացնել, թե ինչպես պատահի, ինչ երբ տեղեկանում են։ Շատ ավելի շատ դիմում են ի սկզբանե, հա, տրամադրվում է խորհրդատվություն, որից հետո որպես մասնագետ հասկանում ենք արդյոք հիմքեր կան դատարան դիմելու համար թե ոչ, որից հետո կազմվում է, եթե կա հիմքերի առկայության դեպքում, կազմում է համապատասխան փաստաթուղթը, դիմումը կամ հայցադիմումը, եւ դիմում ենք համապատասխան ատյաններին։ Շատ լավ, նաեւ խոսենք հետեւյալի մասին, ձեզ դիմում են կոնկրետ սուբյեկտներ, այսպես ասենք, այսինքն օրենքով սահմանված կարգով
այսպես շրջանակ կա, սպառիչ ընդ որում շրջանակ, թե որ սուբյեկտները կարող են դիմել հանրային պաշտպանին։ Սկսած նրանից, որ դրանք կարող են լինել առաջի երկրորդ խմբի հաշմանդամները, դատապարտյալները, Հայաստանի Հանրապետության տարածքի սահմանները պաշտպանող անձիկ եւ այլն։ Խնդրում եմ այդ ամբողջական ցանկը ներկայացրեք։ Ամբողջական ցանկը մի փոքր լայն է, սպառիչ է, բայց լայն է, ասեմ։ Ես չէի իհարկե ողջունելի բնականաբար։ Ինչպես նշեցի, փաստաբանության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 41-րդ հոդվածով է սահմանվում ինչպես տրամադրվող ծառայությունների ցանկը, այնպես էլ այն անձանց շրջանակը, ովքեր իրավունք ունեն, այո, ովքեր իրավունք ունեն անվճար հիմունքներով օգտվել փաստաբանի, այս դեպքում հանրային պաշտպանի ծառայությունից, ինչպես դուք նշեցիք, առաջին երկրորդ կարգի հաշմանդամներ, փախստականներ, առանց նողական խնամքի մնացած երեխաներ, մարտական գործողությունների մասնակիցներ, զոհվածների ընտանիքի անդամները, շատ-շատ լայն է ցանկը։ Ես դա պարզապես ուզում եմ հնչեցնել։ Ինչու, որովհետև մենք հիմա լսում են մարդիկ, ովքեր նաև սոցիալապես անապահով են եւ միգուցե անվճար իրավաբանական օգնություն ստանալու խնդիր ունեն եւ պետք է իմանան, կողմնորոշվեն, արդյոք այդ իրավունքը ունեն թե ոչ, դրա համար կցանկանայի մի քանիսին էլ նշեմ։ Ես նշեմ նաև, որ նստավայրերում մասնակիցները, այո, անձանց ցանկը մեր նստավայրերում սովորաբար գրասենյակի մուտքի մոտ փակված է, մասնավորապես մեր գրասենյակում արկա է փակված։ Եղել են դեպքեր, երբ մարդիկ չեն իմացել, որ իրենք անվճար իրավաբանական օգնության իրավունք ունեն, թե հիմնականում ոչ։ Գիտեք, հետաքրքիր պրակտիկա կա, աշխատելով ես հասկանում եմ, որ երբ որ քաղաքացին խնդիր է ունենում, անմիջապես գնում է դատարան։ Այդտեղից էլ ուղղորդում են։ Այո, դատարանից ուղղորդում են, հասցեն նշելով հեռախոսահամար տրամադրելով, շատ ակտիվ այսպես ուղղորդումներ կան, էլի։ Այդպես որ կարծում եմ հիմնականում, այո, ինչպես նաև հասանելիությունը եւ մաչելիությունը ապահովելու համար ցանկը մենք փակցրել ենք, որպեսզի քաղաքացին ավելի իրազեկ լինի։ Նշեմ նաև բացառություններ կան նշված ցանկից, այո, նույն հոդվածով կարգավորում կա այդ մասով, երբ օրինակ անվճարունակության հետ կապված հստակ մենք հիմքեր ունենք, որ բացառվում է, հա, նման դեպքում քաղաքացու դիմումը մերժվում է, երբ պահանջը նվազագույն աշխատավարձի հազարապատիկը գերազանցում է, հա, նման դեպքում եւս բացառությամբ, երբ քաղաքացին որպես պատասխանող կողմ է հանդես գալիս, այնպես որ կան նաև օրենքով նախատեսված բացառություններ։ Շատ բարի, իսկ ինձ որպես իրավաբանի նաև հետևյալն է մտահոգում, արդյոք այս շրջանակը, նաև ձեր կարծիքը, պրակտիկ հանրային պաշտպանի ցանկանալը լսել, որտեղ կարծեմ դատա իրավական բարեփոխումների համատեքստում էլ այս հարցը քննարկվում, արդյոք դիմող սուբյեկտների շրջանակը իսկապես այսօր բավարար կարող ենք գնահատել եւ կարիք չկա լայնելու։ Կարծում եմ, այո, բավարար է։ Հա, իմ հիմնականում կարծում եմ, որ բավարար է, այո։ Շատ լավ։ Իսկ կարող եք ասել, հետեւյալը, միգուցե վիճակագրություն չլինի, այնուամենայնիվ հետաքրքիր է, ամսվա կտրվածքով ծեր կոնկրետ, որտեղ ես որքան հասկանում եմ, Կոտայքի մարզը դուք քաղ գործերով եք սպասարկում, կա նաև քրեական գործերով սպասարկող հանրային պաշտպան։ Մոտավորապես ձերը, եթե քրեականինը չեք դիրապետում, խնդիր չէ, քաղ գործերով որքան են դիմում։ Երևի թե խոսենք ուղղակի խորհրդատվությունների մասին, հա, որովհետև դատական ներկայացուցչությունները կարող են նշել մոտավորապես 35-ից 40 հատ այս պահին գործեր կա իմ վարույթում, երևի թե 20 դիմող միջին կտրվածքով ամսական ունենում ենք։ Իսկ ծանրաբեռնվածության իմաստով նորմալ է դա, խնդիր չի առաջացնում, իսկապես հանրային պաշտպանի թվակազմը ավելացնելու կարիք կա, չկա, ի՞նչ եք կարծում։ Կարծում եմ շատ լավ կլինի, եթե ավելացնեն միանշանակ, որովհետև իհարկե որակը կարծում եմ, որ ավելի կբարձրանա աշխատանքի։ Պարզապես, քանի որ անընդհատի աշխատանք է, ամեն օր նույն աշխատանքով ենք զբաղվում, ոնց որ պրակտիկ ավելի հարմարվում ենք, համակերպվում ենք, ըստ էության ծանրաբեռնվածությունը երևի թե չենք էլ նկատում։ Սովորական դա։ Այո։ Շատ բարի, օրենքով սահմանված կարգով փաստաբանը իր նախաձեռնությամբ կարող է անվճար իրավաբանական օգնություն տրամադրել։ Որ դեպքերի մասին է խոսքը։ Օրենքով նախատեսված կարգով։ Իսկ ավելի մանրամասն որ խնդրում։ Փաստաբանության մասին օրենքի համաձայն ես հիմա կնշեմ հոդվածը, նմանատիպ դրույթ կա, որ փաստաբանը կարող է իր նախաձեռնությամբ
ներողություն եմ խնդրում, իր նախաձեռնությամբ անվճար իրավաբանական օգնություն ցույց տալ, իհարկե դեպքերը չեն մանրամասնվում, դրա համար կցանկանայի լսել ձեր կարծիքը, կամքի դրսևորման հետ ավելի, հա, դա կարծես իրավիճակին ծանոթանալով այստեղ բարի կամքի արտահայտման մասին է խոսքը, նշան որ մեր մարզում, մեր տարածաշրջանում կան հասարակական կազմակերպություններ, մասնավորապես իմ օրինակով, հա, կարող եմ դա ասել, որոնց հետ ակտիվ աշխատում ենք, հա, ունեն շահառուները, ովքեր միանշանակ ունեն հանրային պաշտպանության աջակցության կարիք ու իրենց տրամադրվում է հանրային պաշտպանի ամբողջական ծառայությունը։ Հասկանալի։ Ես օրենքը ամեն դեպքում հիմա կմատնանշեմ, բայց մինչև այդ նաև այլ խնդրին եմ ցանկանում առադառնալ։ Սովորաբար գյուղական համայնքներում ճանաչում են մեկը մյուսին, հա, որպես այդպիսին, այդպիսի մշակույթ կա, եւ այստեղ ինչպես է ուղղորդում են փաստաբանների մասով, հանրային պաշտպանի մասով կարծես թե ընտրության հնարավորություն չունեն, քաղ գործերով մեկ հանրային պաշտպան է, քրեական գործերով մեկ հանրային պաշտպան է, այստեղ եթե ինչ-որ իրավիճակներ են ծագում, նման դեպքերում ինչպես է հանրային պաշտպանը փոխարինվում։ Այսինքն այստեղ խոսում ենք մի երբ որ շահերի բախման խնդիր կա, հա, ինչ որ փակուղը առաջ են կանգնած, նման կարգավորումները միանշանակ կան, հանրային պաշտպանի գրասենյակի ղեկավարի որոշմամբ տվյալ գործին կցվում է մեկ այլ հանրային պաշտպան, մեկ այլ նստավայրի հանրային պաշտպան, որպիսի հետագա խնդիրներից զերծ մենք։ Շատ բարի։ Տեսեք, մեր հաղորդման շրջանակներում մեզ շատ են դիմում, այսպես նամակներ են ուղում, որտեղ լինում են խնդիրներ։ Վերջերս ես նամակ եմ ստացել, որ հիմա չեմ նշում կոնկրետ մարզը, ձեր մարզին չի վերաբերում, հանրային պաշտպանի հետ կապած խնդիրներ կան կոնկրետ, այսինքն գոհ չեն աշխատանքից, գտնում են, որ այն կառույցների հետ, ում հետ պետք է ֆունկցիոնալ չհամագործակցեն, կա համագործակցություն, և մի խոսքով տարաբնույթ բողոքներ։ Ինչ օրենքով սահմանված կարգով անդրադառնանք, ինչպիսի գործողությունների քայլերի պետք է դիմի տվյալ անձը, որպեսզի հանրային պաշտպանի նկատմամբ հսկողություն լինի։ Մենք գիտենք օրենքով սահմանված կարգով հանրային պաշտպանի գրասենյակի ղեկավարը այսպես կարող է եւ հսկողություն է իրականացնում հանրային պաշտպանի նկատմամբ եւ լիազորություն ունի միջնորդություն ներկայացնել փաստաբանների պալատի նախագահին կոնկրետ քայլերի, հա, համար։ Ինչպես է դա պրակտիկայում լինում, լինում է արդյոք նման, թե մի քիչ այստեղ էլի նորից այդ սպეციფიկան նշում եմ, որտեվ քաղաքում մի փոքր այլ է, բայց գյուղական համայնքներում միգուցե մեկը մյուսից այսպես մի քիչ ավելի զգուշավոր լինի, կամ չգիտեմ, ինչ որ այլ սովորութային նորմեր են գործում, չդիմի այդ քայլերին, ինչպես է այսպիսի դեպքերում հարց կարգավորում։ Շատ դիպուկ նկարագրեցիք իրականում իրավիճակը։ Նախ ուզում եմ նշել, հա, որ օբյեկտիվորեն միշտ չի, որ բողոքը հիմնավորված է միանշանակ, հա, դեպքերը բազմաթիվ են, հա, որովհետև քաղաքացին իրավաբան չէ, հա, իրավաբանը որպես մասնագետ է խնդրին նայում, միգուցե իրենց դիրքորոշումները չհամընկնեն եւ այլն, եւ այստեղ տարաձայնություններ ծագեն տարաբնույթ, սա իհարկե կարող է քաղաքացու դեպքում ինչ որ բողոքի հիմք հանդիսանա, բայց ըստ էության իրավական հարթության վրա, եթե խնդիրը դիտարկենք, ոնց որ այսպես ասած առարկայազուրկ է, հա, բողոքը։ Այո, եթե բողոքը կա, հիմնավոր է ըստ էության հանրային պաշտպանի գրասենյակ օրենքով սահմանված, գրասենյակի ղեկավարը օրենքով սահմանված կարգով լիազորություն ունի համապատասխան քայլեր ձեռնարկելու, ինչպես նաև նշեմ, որ ոչ միայն բողոքի առկայության դեպքում, այլ ընդհանուր առմամբ հանրային պաշտպանի գրասենյակի ղեկավարը մշտապես լիարժեք հսկողության տակ է պահում այս ամբողջ աշխատանքը, աշխատանքային պրոցեսը, ընդ որում ներքին կարգ կա աշխատանքային, բոլոր փաստաթղթերը ներբեռնվում են ծրագրով եւ այլն, որով ավելի վերահսկելի է դառնում աշխատանքային պրոցեսը։ Մեզ լսող նաեւ այն գյուղաբնակ քաղաքացիներին, ովքեր մեզ հաճախ գրում են եւ կանգատվում են, խնդրում եմ փորձեք այդ փաստաթղթերը հնարավորին չափ այսպես հիմնավորել, հավաքել ապացույցները եւ այնուհետեւ ներկայացնել, հրապարակել։ Պարզապես այստեղ խնդիր կա, որ իրենք նման դեպքերում նաեւ չեն կարողանում դիմել փաստաբաններին, ոչ միայն հանրային փաստաբանների պաշտպանների ներողություն խնդիրն է, այլ նման դեպքում եթե ինչ-որ կոնֆլիկտ է ծագում, ապա չեն կարող դիմել փաստաբաններին, որտեվ այդ էլի նույն մտավախությունն է, որ մտածումը մի փոքր սուբյեկտիվ կլինի։
Դա կարծում եմ ավելի շատ հոգեբանական խնդիր է, քան գիտեմ, շատ եմ առնչվում նմանատիպ խնդիրների, ինչ արած։ Կարծում եմ քաղաքացին իր մեջ պետք է հաղթարի այդ խնդիրը, հա, այդ անվստահությունը մասնագետի նկատմամբ, կամ միգուցե իրենք տրամադրված են այն առումով, որ տրամադրվում է ծառայությունը անվճար, այստեղ է անվստահությունը, չեմ կարող ասել, տարբեր կարող են լինել, հա, այդ իրենց դրդապատճառները, բայց ամեն դեպքում պետք է վստահեն մասնագետի։ Ձեզ հետ համամիտ եմ և հիշեցնեմ մեր ռադիոլսողներին, որ եթերում ձեր փաստաբանը հաղորդաշարն է, մենք խոսում ենք այսօր հանրային պաշտպանի մարզային նստավայրերի մասին, և մեր հյուրն է Կոտայքի մարզի հանրային պաշտպան Լիլիթ Թարջումանյանը։ Լիլիթ, մարզերում 10 նստավայր կա, մարզային նստավայրերը հանրային պաշտպանի գրասենյակի, ձեր մեջ այդ նստավայրերի կա որոշակի համագործակցություն, մարզային ցանց, չգիտեմ, վերապատրաստման դասընթացներ, որոնք անցկացվում են փաստաբանների պալատում, կամ ինչ ձևով է իրականացվում, և արդյոք լինում է այնպիսի պրակտիկա, որ մի մարզից մյուս մարզ կարող է գործուղվել հանրային պաշտպան։ Միգուցե կա նման պրակտիկա, իմ հետ ամեն դեպքում չի պատահել։ Համագործակցություն միանշանակ կա հանրային պաշտպանների միջև, ինչպես Երևան քաղաքում աշխատող, այնպես այլ քաղաքներում, մնացած այլ քաղաքներում, դա պայմանավորված է նրանով, որ գործերը կարող են բաշխվել տարբեր դատարաններում, հա, քաղաքացին դիմի, օրինակ Հրազդանի նստավայրի հանրային պաշտպանի գրասենյակ, գործը կազմվի տվյալ գրասենյակի հանրային պաշտպանի կողմից, սակայն պատասխանող կողմի մեկ այլ քաղաքում գտնվելու, բնակվելու պատճառով գործը ընդդատիա լինի տվյալ քաղաքի առաջինացյան ընդհանուր իրավիճան դատարանին։ Հետևաբար այստեղ ներկայացուցչության խնդիր է ցակում եւ այլն, հետևաբար հանրային պաշտպանները շատ ակտիվ համագործակցում են այս առումով, որտեղ գործերի փոխանակում այսպես համագործակցություն կա։ Շատ լավ։ Իսկ վերապատրաստումը հիմնականում փաստաբանների պալատի շրջանակում է, թե նաև միջազգային վերապատրաստումների մասին է խոսքը, ինչ ձևով է իրականացվում։ Հիմնական պրակտիկան փաստաբանների պալատի շրջանակում է, հա, հուսանք նաև, որ նաև միջազգային վերապատրաստումներ կլինեն, ինչը բնականաբար շատ ցանկալի է։ Դուք քաղ գործերով եք մասնագիտացված, որոշ չափով ներկայացրեցիք, ինչի մասին է խոսքը, իսկ եթե միգուցե բնորոշ չէ, բայց այնուամենայնիվ խնդրում եմ ասեք, սահմանադրական բնույթի գործերով, վարչական բնույթի գործերով ձեզ հաճախ են դիմում, չեն դիմում, իրավագիտակցության, մշակույթի հարցն է, ո՞րն է պատճառը։ Սահմանադրական բնույթի գործերով չդիմելու դրդապատճառը, կարծում եմ, որ ձեր նշած մշակույթի և իրավագիտակցության ֆակտորն է։ Վարչական գործերով ակամայից դիմում են, երբ որ գիտեք, մյուս կողմը վարչական մարմինն է և այլն, պարտադիր պետք է վարչական դատարան դիմենք նման դեպքում, վարչական գործերով այո, ունենք, դիմում են։ Դիմում են, քիչ, հա՞։ Ավելի քիչ, այո, քան քաղաքացիական գործերով, այո։ Լավ, իսկ սովորաբար ամեն իրավունք, իրավական համակարգ, այսպես ունի իրեն բնորոշ առանձնահատկությունները։ Օրինակ Հին Չինաստանում, նույն գյուղական բնակավայրերում մարդիկ չէին դիմում դատարան, որտեղ կարծում էին ամեն ինչ կարելի է համաձայնեցմամբ, հաշտեցմամբ կամ սովորութային նորմերով լուծել։ Այսօր մեր գյուղական համայնքը, կարծում եմ տարիներ առաջ երևի թե մեզ մոտ էլ նման ինչ որ, չասենք ամբողջությամբ, բայց նման մոտեցումներ կային։ Այսօր ինչքանով է գյուղական համայնքը այդ իմաստով փոխվել, և մարդիկ, միգուցե շատ քիչ է փոխվել, բայց ինչքանով են մարդիկ իրավապահանջ այդ իմաստով, այսինքն նրանք տեղյակ, բնական են, նույնը քաղաքային համայնքներում այդպես չէ, բայց այնուամենայնիվ, եթե գյուղական համայնքը նախկին այսօրվա գյուղական համայնքի հետ համեմատենք, կարող ենք ասել, որ առաջընթաց կա, և ինչով է դա պայմանավորված։ Նույն երիտասարդությունը միգուցե ավելի կրթված է, դրսում է կրթություն ստացել, կամ, չգիտեմ, իրավաբանների քանակն է ավելի շատացել։ Եթե գնահատենք, հա, առաջընթացի առումով, կարծում եմ, որ պիտի որ ըստ էության առաջընթաց լինի։ Ինչ վերաբերում է սովորույթի ուժով հարցերը լուծելուն, կարծում եմ, որ դա էլ է պահպանվել, հա, ավելի շատ, երբ որ քաղաքացին խնդրով մոտենում է, ժամկետները օրինակ, հա, բաց թողել, դե հարցնում ենք, ինչի համար օրինակ, չէ, խնդիրը եղել է, իրենք մտածում են, դե ես չուզեցի գնամ դատարան, ես չուզեցի օրինակ, չգիտեմ, X պետական կամ տեղական ինքնակառավարման մարմնի հետ կապված խնդիր ունենամ, այսինքն իրենք ավելի շատ անձնավորում են խնդիրը, քան դա դիտարկում են իրավական հարթության վրա, որը իհարկե
բավականին բարդություններ առաջացնում, ինչպես իրենց համար, այնպես էլ փաստաբանի մասնագետի համար։ Հանրային պաշտպանները սովորաբար փաստաբաններն են, որոնք ստանում են արտոնագիր և անվճար իրավաբանական, ինչպես արդեն ասացինք, բազմիցս օգնություն է ցուցաբերում։ Իսկ այդ իմաստով հանրության մոտ կա որոշակի անվստահություն, եթե անվճար է, ուրեմն որակը անպայման լավ չէ, թերի է, պատշաճ մակարդակի չէ։ Լավ, այդ դեպքում փորձենք ինչ-որ միջոցներով անպայման փաստաբանի դիմել։ Ցավոք կան դեպքեր, որ նման մոտեցում է, ինչը շատ վիրավորական է մեզ հանրային պաշտպաններից համար, որովհետև մասնագետը ոչ նրանով, որ քաղաքացուն անվճար է իրավաբանական օգնությունը տրամադրում, այլ նրանով, որ ինքը ուղղակի արտոնագրված փաստաբանն է, հա։ Կուզենայի, որ այդ կարծրատիպը ուղղակի չլիներ քաղաքացիների մեջ։ Նշեմ նաև, որ կան բազմաթիվ քաղաքացիներ, ովքեր դիմում են, ունենում են հաջողություններ և մեծ գոհունակությամբ ու վստահությամբ հեռանում են մեր գրասենյակից։ Շատ են նրանց թիվը։ Եվ գերակշռում է վերջիններիս։ Միանշանակ աշխատում ենք, հա, այնպես լինի, որ դժգոհությունները ուղղակի բացառությամ դեպքեր լինեն։ Շատ բարի։ Հանրային պաշտպանը ֆինանսավորվում է պետ բյուջեի միջոցների հաշվին, որը պետք է ապահովի հանրային պաշտպանների բնականոն գործունեությունը, հա, գրասենյակի բնականոն գործունեությունը։ Իսկ փոխհատուցման ընթացակարգը ինչպես է տեղի ունենում, դուք ստանում եք դրա համար աշխատավարձ, ճիշտ է։ Այո, սակայն աշխատավարձ։ Շատ լավ։ Երբևէ ուսումնասիրել եք այլ պետություններում հանրային պաշտպանների գործնեության այսպես պրակտիկան, որովհետև շատ կարևոր է, տեսեք, եթե մենք ինստիտուցիոնալ զարգացման ենք գնում, շատ կարևոր է նաև միջազգային համագործակցությունը, որքան հասկացա վերապատրաստումները դեռ չկան, բայց հանրային պաշտպանների համագործակցության մասով կա ձևավորված պրակտիկա, թե ոչ, ինչու եմ սա հարցնում, որտեղ գիտեմ, որ փաստաբանները, օրինակ, ակտիվորեն Ֆրանսիայի փաստաբանների պալատի հետ են համագործակցել ժամանակի ընթացքում, մինչև համավարակի, հա, ժամանակահատվածը կամ նույն օնլայն դասընթացների կարող են անցկացվել կամ համագործակցության հուշագրեր եւ այլն կնքվել։ Այ հանրային պաշտպանների մասով ինձ շատ հետաքրքիր է Երևանի հանրային պաշտպանների հետ նախ ոնց է համագործակցությունը և միջազգային հանրային պաշտպանների պրակտիկա, ինչու, որովհետև այսօր մենք չենք կարող պարզապես չանրադառնալ միջազգային բոլոր իրավական չափորոշիչներին տարբեր ոլորտներում, տարբեր հենց նույն թեմատիկա դաշտում։ Ուզում եմ իմանալ ինչպես է, եթե կարելի հանգամանալից։ Ես ինքս նման փորձ չունեմ, նման պրակտիկա միջազգային համագործակցության, անկեղծորեն պատասխանեմ։ Միջազգային փորձն էլ ըստ էության իմ կողմից չի ուսումնասիրվել, հա, հանրային պաշտպանների գործունեության, գրասենյակների աշխատանքային ոճի եւ այլն։ Իսկ Երևան քաղաքի հանրային պաշտպանների հետ ակտիվ համագործակցությունը կա փորձի փոխանակում, տարբեր կտրվածքներով, տարբեր առումներով, այո, համագործակցությունը կա։ Այսինքն, եթե դուք վերապատրաստում եք, դուք անպայման հանրային պաշտպանների հետ միասին եք վերապատրաստվում եւ ոչ թե փաստաբանների հետ նաեւ միաժամանակ։ Քանի որ ես ոչ միայն հանրային պաշտպան եմ, նաև փաստաբան եմ, վերապատրաստվում եմ նաև որպես փաստաբան, ըստ կարգի դա պարտադիր է, յուրաքանչյուր կիսամյակային վերապատրաստման պարտադիր շամեր կա։ Շատ լավ, շատ բարի, հստակ է այստեղ ամեն ինչը։ Իսկ օրեր ունեք, որ բացի ձեր մարզից, նաև օրինակ նույն փաստաբանների պալատում անվճար իրավաբանական օգնություն եք ցուցաբերում, թե միայն դա մարզով սահմանափակվում է։ Միայն մարզով է սահմանափակվում և պատասխանը, թե ինչու ակնհայտ է, որտեղ մենք բավականին ծանրաբեռնված ենք աշխատում։ Դա պարզ է, դա ակնհայտ է, բայց ռոտացիոն սկզբունքով մի շարք երկրներ, ես ինքս նման տեղեկատվության ծանոթացել եմ, որ ռոտացիոն կարգով փոխվում են, նույնիսկ կարող են գալ քաղաքային համայնք և այստեղ նաև այս խնդիրներին ծանոթ լինել, որոնք որ հետագայում իրենց մոտ ծակեն, այսպես մոտեցումների նույնականացում լինի։
գիտեք, շատ ակտիվ է մեր համագործակցությունը Երևան քաղաքի հանրային պաշտպանի գրասենյակի հետ, հանրային, մասնավորապես հանրային պաշտպանների, ինչպես նաև մեր վերադասի հետ, այնպես որ եթե փորձի ինչ-որ պակասի, հա, այսպես ասած, խնդիր է ծագում, մենք հանգիստ կարող ենք դիմել, այդ ամբողջ խորհրդատվությունը, այսպես ասած, իրենց կողմից ստանալ, այնպես որ այդ առումով խնդիր չունենք։ Շատ լավ, դուք նշեցիք, որ ծանրաբեռնված եք, նույնը կարող են ասել նաև բնականաբար փաստաբանները։ Ես չգիտեմ, նման հետազոտություն կա թե ոչ, քանի տոկոսն են դիմում հանրային պաշտպանին և փաստաբաններին, նույն թեկուզ լոկալ ձեր մարզում, դուք որքան գիտեմ սպասարկում եք թե Հրազդան քաղաքը, թե Չարենցավանը, այ հետաքրքիր է ինձ հետևյալը, եթե ծանրաբեռնված հանրային պաշտպանը աշխատում է, կարծում եմ շատ մարզերում են նման հանրային պաշտպանների թիվը շատ է, ի վերջո գնում են փաստաբան նորից, միայն փաստաբանությամբ զբաղվում, այսինքն հանրային պաշտպանությունը դադարեցնում են և փաստաբանություն են անում, թե ոչ։ Մի գուցե չեմ կարող ասել, դա կարելի ավելի շատ ասել անձնական մոտեցման խնդիր է, հա, եթե ընդհանուր առմամբ դիտարկենք, նշեմ նաև, որ հիմնականում մարզերում ոչ լիարժեք մեկ դրույքով են հանրային պաշտպանները աշխատում, այսինքն մեկ դրույքից ավելի քիչ են, հա, դրույքաչափերը, այդ առումով գիտենք, որ կարգը թույլ է տալիս, երբ որ հանրային պաշտպանը ոչ լիարժեք դրույքով իր գործունեությունը ծավալում, իրավունք ունի նաև մասնավոր գործեր վարելու, հետևապես զրկված չէ այդ հնարավորությունը։ Այս առումով միգուցե համատեղելիությունը, այո, համատեղելիությունը բնորոշ է։ Նայած ով որքան համբերություն ունի, հա, այս ոլորտում աշխատելու կարծում եմ ավելի ֆակտորը դա է։ Այո։ Շատ բարի։ Լավ, եթե փորձենք այսպես ամփոփել, գյուղական համայնքների կամ հենց նույն Կոտայքի մարզի, այսպես ճիշտ կլինի ասել, հանրային պաշտպանի գրասենյակի մասին, կարող ենք այսպես, դուք ինչպես ասացիք, ավելի շատ հողերի հետ կապված, ժառանգության հետ կապված խնդիրների, խնդիրներով են, հարցերով են ձեզ դիմում սովորաբար բնակչությունը, ես պարզապես այսպես գտնում եմ, որ ժամանակ առ ժամանակ տարբեր իրավական խնդիրների պետք է առադառնալ գյուղական համայնքների, որովհետև եթե քաղաքային համայնքներում, ներողություն եմ խնդրում, այդ խնդիրները տեղեկատվության հասանելիության իմաստով ավելի լուծելի են, ավելի կանխատեսելի են, գյուղական համայնքներում խնդիր կա իհարկե, հատկապես եթե դրանք սահմանային են, բայց քաղաքի մոտ գտնվող գրեթե ավելի այսպես քաղաքին ադապտացված են խնդիրները կամ նույնական են շատ ժամանակ, այս եթե այսպես կարող ենք արտահայտել, ձեզ լսող ձեր մարզի բնակիչներին ինչպիսի կոչ կանեք, խնդիրը ծակելուն պես դիմել ձեզ, եթե կասկածում են իրավունքի սուբյեկտ են հանդիսանում հանրային պաշտպան դիմելիս, թե ոչ, որ փուլում կամ ցանկացած պահի ձեզ դիմեն։ Ցանկացած պահի դիմելը մի քիչ շատ լայն հասկացություն է, երբ ունեն իրավական խնդիր, որ միանշանակ իրավաբանի, այո, իրավական խնդրի առկայության դեպքում, այո, անհապաղ դիմել, որտեղ եւս մեկ անգամ նշեմ, որ իրենք չդիմելու պարագայում միգուցե ժամկետներ բաց թողեն, ինչը կարող է հետագայում լուրջ խնդիր հանդիսանալ, հա, իրենց համար, հետեւապես իրավական խնդրի առկայության դեպքում անհապաղ հարկե դիմել մասնագետի, նաև ուզում եմ նշել այդ առումով, քանի որ անդրադարձ կատարեցին գյուղական համայնքի բնակչին, հա, Հրազդան համայնքի հանրային պաշտպանի գրասենյակը տեղակայված է Մարսպետարանում, ինչը ավելի հասանելի է դարձնում, հա, հանրային պաշտպանի կողմից տրամադրվող ծառայությունը, այսինքն իրազեկվածության խնդիրը ըստ էության այստեղ շատ, այո, նվազագույնի է հասնում, քանի որ անձը ունի խնդիր, մոտենում է ենթադրենք, հա, ադմինիստրատիվ մարմին, այնտեղից ուղղորդում են, որ այստեղ կա հանրային պաշտպան, դու կարող եք ձեր իրավունքը իրացնել։ Շատ լավ, ես պարզապես զրույցի վերջում իհարկե, բայց հիշեցնեմ, որ փաստաբանության մասին օրենքի 6-րդ հոդվածի մասին էր խոսքը, երբ որ անվճար իրավաբանական օգնություն կարող է ցույց տրվել նաև փաստաբանի նախաձեռնությամբ, եւ շատ լավ կլինի, որ եւ դուք եւ մյուս հանրային պաշտպաններն ու փաստաբանները իրենց նախաձեռնությամբ մեր բնակչությանը իրավաբանական օգնություն ցուցաբերեք, եւ հիշեցնեմ մեր ռադիոլսողներին եւ հեռուստադիտողներին, որ այսօր ձեր փաստաբանը հաղորդաշարի եթերում մենք խոսում ենք հանրային պաշտպանների մասին, մասնավորապես մարզային գրասենյակների, իսկ այսօր մեր հյուրներ Լիթ Արջումանյանը, ով ներկայացնում է Կոտայքի մարզի հանրային պաշտպանության գրասենյակը։ Շնորհակալություն, ցտեսություն։